Ողջույն։ Ողջույն։ Այսինքն արևով ողողված օր այսօր շաբաթ, ամսի 14-ը պայծառ օր։ Էրները արդեն մի թեթև մշի շաբաթ, որտեղ պլյուս 27-ը։ Ամբողջ շաբաթ շոգ է լինելու, մինչև 30։ Չեմ ուզում խոստովանվեմ, բայց ոնց որ թե ինտերնետը ճիշտ դուս եկավ։ Կանաչ գույնը տենում եք։ Սկսեց մտածել արժի դեղնել թե չէ։ Սենց տակություն եկավ։ Վերանցից մեկը ուրախ ասում էր, շատ եք ուշադրություն դարձնում աղբին։ Նայեք երկու հատ դարավ վերջը։ Դե ուշադրությունը բնական է, որտեվ եթե կոշիկը ասենք ցավացնում է, սկսում ես ոտիտ ուշադրություն դարձնել, մինչև այդ ով էր ոտի մասին մտածում, չէ՞։ Հիմա մեր աղբն է, կոշիկի նման ցավում է, մենք էլ ինչ անենք, ուշադրություն ենք դարձնում։ Հա, ես գիտեմ ով է, ես կարծում ես, դու չես հիշում։ Չէ, չեմ հիշում։ Samsung, կարծում ես։ 150, այո։ Կարծում ես։ Այո, ոչ թե կարծում եմ, այլ համոզված եմ։ Ես մոռացել եմ։ Բայց դուք անուն չունեք, ինքան կուզենայինք ձեր անունը իմանայինք։ Samsung-ը ինչ չէ։ Չէ, ինչու՞ ինչու՞ լավ չի հնչում այդպես, էլ դիմելը ձեզ։ Կորեայի հետ, Կորեայի ենք դիմում։ Իսկ կարող է Կորեայի մեջ կապուս այդ մարդը։ Չէ, կարծեմ Մոսկվայում է, բայց ես նույնիսկ համոզված չեմ, տղամարդա թե կինա, կինա կարծեմ։ Հա, ինձ էլ է թվում կինա։ Դե լավ, շատ երկարեցինք ես, բան չկա ցույց տալու, արդեն սաղ պարզա։ Մենք գնում ենք հարսանիքի, իմ գործակից ու ընկեր, ինքը չի ամուսնանում, տղան։ Դե գնանք, ափսոս հարսնակարում է, անգիր գիտեք հարսնակարը։ Գնացինք։ Գնացինք Լվովյանով, այսօր գեղեցկուհի աղբամաները։ Հասան գայի բողոտը, այսօր մտնենք, մուտք գործենք, բագունչիկ էր ճանապարհնգ է, մանկական։ Չնգոտոցի։ Հնդկական ասացված քիշեցի, նա կուչի մուսերը վրաստայիտ լոտս, ասինքն աղթի կուլիկի վրա, լոտսը հաստատ չգիտեմ, հայերեն ինչ է, լոտս է էլի։ Ի խոսքով աղբի կույտի վրա լոտս է աճում, բուսնում։ Ծաղիկ։ Ծաղիկ, մի րոպե զանգ եմ տալի։ Հիմա այդ հարսնակարն է, այդ լոտսի ձերը խաղում, ես էլ աղբը։ Հնդի ինչ-որ բաներ է, ես այդ չնայած կարող է այդքան լավը չի ասացվածքը, որտեղ վենորը YouTube-ով տեսա, Դելին աշխարհի ամենակեղտոտ քաղաքներից մեկն է։ Ես էլ մտանք լոտսի տարածքը։ Սիրում եմ։ Աճարյանի հետ կապ չունի։ Աչկերին է անգնում։ Հա, ուղեր աչկերիս մեջ է։ Դե ինձ սիրուն հակրվել եմ։ Ակիչ դաշնանուրի նման եմ, բայց… Հատկապես դու։ Մենակ մենք չենք, սաղ սիրուն հակրվել եմ։ Դենց հա, ընդյոն, աց հարսան ենք մի սիրուն հակրվել եմ։ Բե,
կան։ Բայց հարցուկ լեսային չեմ տեսել։ Ընկերս, գործ ընկերս եկավ, կնոջ հետ հուզված, խառնված եկեղեցից էին դալի։ Ես էլ մեր հարսն ու քեսան եկան։ Իսկ են եվ են գորում, տարը անտարան։ Հաղթի տարը լեղ, դա չկտա իսկ։ Այն մեծ եղբայրը գործ ընթացը ավելի շուտ էրը սկսե, իմ ասենց լավ բալիկ ունեն։ Հենց որ հույսով ունենք, Այկոն էլ չի ուշացնի, հետի դենք ժանք։ Հսա կշարժվել ինից ինստը կասել են, որ ապորվել ձանել, սիրիչ
Скрывая чувства их, полюбите, братья, меньших и больших. Пейте, ласкавое зеркало вино, солнце в синих небесах для всех одно. Со мною пойте песенку мою, обнимаю и целую, и люблю. И здесь веселье, здесь каждый час. Հայկական են, հայկական կոնյակ ունի, ահա։ Հիմա ես կխնդրեմ ով ցանկությունը։ 3 հատ ունի։ Քիչ-քիչ գրածներ ունի։ 3 հատ էլ տղա ունի։ Կա կրաս։ Հիմա երկրորդն է, երևի որ բացի։ Է, ջերան։ Fantastic finish. Then that's good.